Վրաստան-ՆԱՏՕ հարաբերությունները սկսվել են երկրի անկախության վերականգնումից անմիջապես հետո 1992 թվականից։ Չնայած այդ ժամանակ Վրաստանում ընթանում էին ռազմական գործողություններ և ծանր սոցիալ-տնտեսական իրավիճակ էր։ Երկիրը միացավ ՆԱՏՕ-ի Հյուսիսատլանտյան համագործակցության խորհրդին, որը 1997 թվականին փոխվեց Եվրոատլանտիկ համագործակցության խորհրդով։ Դա ցույց էր տալիս երկրի քաղաքական արժեհամակարգի արմատական վերանայում սկսելու ցանկությունը։ 33 գործընկերության ընթացքում ՆԱՏՕ-ի հետ Վրաստանը սկսել և իրականացրել է տասնյակ ծրագրեր պաշտպանության, անվտանգության ամրապնդման և արդիականացման ուղղությամբ։ Նրանց թվում իրականացվել են ռազմական վարժանքներ և շտաբային ուսումնական ծրագրեր։ Պաշտոնական տվյալներով ՆԱՏՕ-ն ներգրավված է Վրաստանում օդային և ծովային պաշտպանության ամրապնդման, ռազմավարական հաղորդակցության զարգացման և հիբրիդային պատերազմի դեմ պայքարի ծրագրերի իրականացման մեջ։ ՆԱՏՕ-ի անունը կապված է նաև Սաչխերե լեռնային ուսումնական կենտրոնի բացման հետ, որտեղ անցկացվում են ռազմական պատրաստության դասընթացներ։ Կենտրոնը հիմնադրվել է 2006 թվականի օգոստոսի 14-ին և ծառայում է որպես Վրաստանի պաշտպանության նախարարության զորավարժությունների և ռազմական կրթության վայր։ Ուսումնական ծրագիրը մշակվել է Ֆրանսիայի լեռնային պատրաստությունների կենտրոնի պահանջներին համապատասխան։ 2010 թվականին ՆԱՏՕ-ի Հյուսիսատլանտյան խորհուրդը ընդունեց հռչակագիր, որով Սաչխերեի լեռնային ուսումնական դպրոցին տրվեց ՆԱՏՕ գործընկերություն հանուն խաղաղության ուսուցման և կրթության կենտրոնի կարգավիճակ։ Հիբրիդային պատերազմի հետազոտող Դավիթ Զիլաշվիլիի խոսքով Վրաստանում առաջին միջազգային ստանդարտներով զինված ուսումնական կենտրոն էր։ Սա առաջին հնարավորությունն էր, որ Վրաստանը ստանար ՆԱՏՕ-ի ստանդարտները և դառնար այդ ստանդարտների մշակման մասնակից։ Սաչխերեի ուսումնական կենտրոնը մասնակցել է բազմաթիվ կարևոր նախագծերի ՆԱՏՕ-ի հետ։ Փաստացի Վրաստանը տարածաշրջանում առաջին երկիրն էր, որ կարողացավ վերապատրաստել ՆԱՏՕ-ի անդամ երկրների զինծառայողներ Վրաստանում։ Դա մեծ աջակցություն էր մեր երկրի համար։ Մինչև Օրֆոլոյի զորավարժությունները և Սաչխերեի լեռնային դպրոցը արդեն գործում էր գործընկերություն հանուն խաղաղության ծրագիրը։ Վրաստանի արտաքին գործերի նախարարության հրապարակած տեղեկության համաձայն 1994 թվականին Վրաստանը դարձավ այդ ծրագրի մասնակից։ Մասնակիցների գնահատմամբ դա երկրի պաշտպանության համար կարևորագույն իրադարձություն էր, քանի որ այդ ժամանակ Վրաստանի արտաքին քաղաքականության հիմնական նպատակն էր հավասարակշռել Ռուսաստանից եկող սպառնալիքը։ Ծրագրի շրջանակներում ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր երկրներում անցկացվում էին համատեղ զորավարժություններ, շտաբային ուսումնական վարժանքներ։ Ծրագրի շրջանակներում ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական անձնակազմը վերապատրաստվում էր ՆԱՏՕ-ի ուսումնական կենտրոնում։ Շատ վրացի պետական ծառայողներ մասնակցել են տարբեր միջազգային համաժողովների և սիմպոզիումների։ Այն փաստը, որ այսօր Վրաստանը ունի որակյալ, պատրաստված և կոմպետենտ անձնակազմ պաշտպանության և անվտանգության ոլորտում, հենց այս և նման ծրագրերի արդյունք է։ Կვალիֆიციური და კომპეტენტური პერსონალი თავდაცვის და უსაფრთხოების სექტორში მიწილად სწორედ ამ და მსგავსი პროგრამების დამსახურება։ ՆԱՏՕ-ի հետ գործընկերությունը Վրաստանում խորանում էր, երկրի պաշտպանական ուժերը մասնակցում են ռազմական վարժանքներին և մինիստրությունների ժողովներին, իսկ մեր երկիրը հյուրընկալում էր Հյուսիսատլանտյան խորհրդի ներկայացուցիչներին, բարձրագույն զինվորականներին։ Արդյունքում երկրի պաշտպանությունը աճել է, քանի որ ՆԱՏՕ-ի հետ համագործակցություն նշանակում է, որ երկրի տարածքները պաշտպանված են։ Հետաքրքիր է, որ փոքր երկրների համար, ինչպիսին Վրաստանն է, որոնց ռազմական ռեսուրսները սահմանափակ են որոշ օբյեկտների պատճառով, կենսական կարևորություն ունի ուժեղ գործընկերը, որը ապահովում է, որ երկրի օդն ու տարածքները պաշտպանված լինեն։ Ինչու դարձավ Վրաստանը ՆԱՏՕ-ի ռազմավարական գործընկեր։ Դիվանագետ և հետազոտող Գեորգի Պատրիցիայի խոսքով Վրաստանի համար, ինչպես նաև այլ նախկին ԽՍՀՄ երկրների համար ՆԱՏՕ-ն եղել է անկախության ամրապնդման և անվտանգության հաստատման միակ մեխանիզմը։ Փոքր երկրի համար, որի դիմաց կանգնած է մեծ հարևան պետություն, որը լիովին չի ճանաչում նրա իրավունքները, մնալ անկախ նրա անկախության ամրապնդման և անվտանգության համար գոյություն ունի միայն մեկ մեխանիզմ՝ միջազգային դաշինքներ մեծ պետության հետ, որոնք կսահմանափակեն և կհավասարակշռեն հարևան ագրեսորի վարքագիծը։ Իդեալական է անդամակցությունը այնպիսի միջազգային կազմակերպությանը, որը երաշխավորում է անվտանգություն և պետական ինքնիշխանության ապահովման հնարավորություն։
შენი მეზობელი ագրესორის զրահხვევს. Որտեղ ենք հիմա եւ ինչպիսին կլինի Հյուսիսատլանտյան դաշինքի հետ Վրաստանի հարաբերությունները, հաշվի առնելով երկրի ներկա գործընթացները։ Այս հարցի շուրջ մենք զրուցեցինք Վրաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Գարեթ Ուորթի հետ։ Մենք պարզ կարեկցյալ ենք Վրաստանի կառավարության հետ, որ ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը եւ մարդու իրավունքները կարեւոր են ՆԱՏՕ-ի համար։ Վրաստանի երկկողմ հարաբերությունները կարևոր են ոչ միայն Եվրամիության, այլ նաև ՆԱՏՕ-ի համար։ Բացի այդ, պետք է ասենք, որ ՆԱՏՕ-ն ունի հատուկ ծրագիր Վրաստանի հնարավորությունների ուժեղացման համար, եւ մենք ցանկանում ենք, որ այդ ամենը շարունակվի, բայց մենք ուզում ենք, որ այն լինի առավելագույնս արդյունավետ եւ իհարկե ապահովության այնպիսի միջավայրում, ինչպիսին կա Եվրոպայում։ Սա նշանակում է, որ բոլորը պետք է ավելի շատ ծախսեն իրենց պաշտպանության վրա։ Սա վերաբերում է ինչպես Մեծ Բրիտանիային, այնպես էլ Գերմանիային եւ Վրաստանին։ Այսպիսով, սա այն է, ինչը մենք պետք է տեսնենք ապագայում Վրաստանի կառավարությունը պետք է պարտավորվի իրականացնել ռեֆորմներ ՆԱՏՕ-ի ուղղությամբ եւ նորից պարտավորվի լինել այն երկրների խմբի մասը, որոնք գիտեն, որ մենք պետք է պաշտպանենք Եվրոպայի անվտանգությունը։ ՆԱՏՕ-ს მიმართულებით და კვლავ აიღებს ვალდებულებას იყოს იმ ქვეყნების ჯგუფის ნაწილი, რომლებმაც იციან, რომ ჩვენ გვჭირდება ევროპის უსაფრთხოების დაცვა.